Բարև ձեզ, սիրելի բարերարներ, դուք դիտում եք Arm Comedy-ին։ Սիրելի բարեկամներ եւ բարերարներ, այսօրվա համար մենք պատրաստել ենք մի կացամ մատչելի քաղաքականություն։ Կարծես ավարտին է մոտենում ծերուկ հունիսը եւ շուտով կնվազի քաղաքական ակտիվությունը, բայց ոչ Վրաստանում, որտեղ բոլոլա է տեղ ունենում հենց այս պահին։ Տեսես, ասած տարի իրանք էլ էին նույնը մեր մասին ասում, հա, ասենց Հայաստանում։ Դե, հենց բոլոլա բառով, բայց երևի, հուս անգամ են դեպքում։ Ինչևէ, տիկին հուլիսն է գալիս, ունեցեք հարգանք։ Եղեք subscribe, like ու զանգ։ Այո, բայց մի հոգին ով շարունակ անվավեր է քվյարկում։ Ես չեմ ասի դա ով է, բայց բոլորս գիտենք, որ դա փիղն է, այս տարբերակը։ Դառնալու եմ սահմանադրական դատարանի երկրորդ դատավորը։ Չէ, դուք չեք սխալվում լսելով այն, ինչ ես ասում եմ։ Facebook-ը կիսվել է երկու մասի։ Մի մասը գոռում է «Վահե, վահե, մնացածը աբիժնիկ են»։ Մյուս մասը ասում է, որ դու օրենքները չգիտես, ոչ մի բան չգիտես, եւ արդյունքում կա միայն մեկ լույսի ճրակ։ Ընտրվել է այն ժամանակվա իրավակարգավորումներով։ Համ լայվ ամտել, համ վարում է, համ սամանդրությունն է պարզաբանում։ Գյումրիում ջրհեղեղ է։ Մարդիկ բաներ, գանդոլաներ էին հանել ու տենց գանդոլաներով փողոցներով բան է վենետիկներ դարձել։ Հոփ, հոփ, չեղավ գանդոլան որն է։ Մակույկներով կամ, չգիտեմ, գանդոլանը ման մակույկներով մեծ սահմանադրական բոլոլա է Հայաստանում։ Հայաստանում որն է Facebook-ում, պարզվեց ողջ Facebook-ը սահմանադրագետներ են։ Այո, դե տենց լինում է, երբ հենց բուն սահմանադրագետները ու իրավաբանները կոնկրետ մի բան չեն կարողանում ասել, բայց լավ, ամեն ինչ հերթով։ Արժն Վահե Գրիգորյանին ընտրեց սահմանադրական դատարանի դատավոր։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշվից հանձնախումբը պարզեց, քվեատուփում առկա էր 122 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվեց մեկը։ Այո, բայց մի հոգին ով շարունակ անվավեր է քվեարկում, արժը պատգամավոր, մատը քառակուսու մեջ ծիճկա չի կարողանում դնի։ Կարող ավակի գրումա Չակ Նորիս, ինչպես անցած անգամ։ Այո, աղա, սա կատակ չի, ավախ, տենց բան իրոք եղել է, բայց Վահե Գրիգորյանը ընտրվեց, չնայած ընդդիմադիր ուժերը ասում են, որ իրան նախագահարմեն Սարգսյանը մի անգամ առաջադրել է, երկրորդ անգամ ոնց է, իշխանական ուժերը դա բացատրում են, որ բա տենց կարա լինի, բայց այս փոքրիկ բոլանս ստվերվեց մեկ այլ ավելի Գամփր բոլոլայով, բոլոլա, որը ողջ ազգին դարձրեց սահմանադրագետ։ Դառնալու եմ սահմանադրական դատարանի երկրորդ դատավորը։ Չէ, դուք չեք սխալվում լսելով այն, ինչ ես ասում եմ։ Չէ, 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 ստե ուժեղ շոկը չէ, ստե նայ, մի թեթև շոկա գրած։ Բա ուժեղ շոկը որ վիդեոից հետո։ Այստեղ։ Ավելին նա հայտարարեց, որ սահմանադրական դատարան է մտնում ստանձնելով սահմանադրական դատարանի նախագահի լիազորությունների եւ պարտականությունների կատարումը։ Սահմանադրական դատարանի դատավորի երթումը տալուց սահմանադրական դատարան մուտք գործելիս որպես այս պահի դրությամբ սահմանադրական դատարանում միակ դատավոր, որտեղ մյուս դատավորը բացակայում է այս օրերին, ես ստանձնելով սահմանադրական դատարանի նախագահի լիազորությունների եւ պարտականությունների կատարումը ստե հա բայց Նարեկ, բայց Հրայր Թովմասյանը չի ՍԴ նախագահ։ Դե այստեղից հենց սկսում է մեծ խառնաշփոթը, ու դու հասկանում ես, որ իրավագիտությունը այնքան էլ ստույգ գիտություն չի։ Իր որոշակյությամբ մոտավորապես ասեղնաբուժության ու հորոսկոպի սենց մեջտեղներն ագնում, ու լրիվ լուրջ իրավաբաններ նույն օրենքները լրիվ տարբեր ձև են մեկնաբանում։ Վահե Գրիգորյանը ասում է, որ մյուսները ՍԴ դատավոր չեն, այլ ՍԴ անդամ, որտեղ հին մայր օրենքով են ընտրվել։ Անդիմադիրները ասում են, որ հին մայրը նոր մայրի համար կամ դա արդեն նախատեսվել է, այլո՞, այդ հին մայրը, խորթ մայրին։ Սահմանադրության անցումային դրույթներում կա ծեր սպիտակի վրա գրած մի կարևոր նորմ, որը ասում է, որ մինչև 2018 թվականի ապրիլի 9-ը, այն օրը, երբ ուժի մեջ մտավ սահմանադրության 7-րդ գլուխը, սահմանադրական դատարանի վերաբերող, մինչև այդ օրը սահմանադրական դատարանի նախագահը, նախկին աշնակած նախագահը եւ անդամները շարունակում են պաշտոնավարել մինչեւ իրենց լիազորությունների 2005 թվականի նախորդ սահմանադրությամբ սահմանված ժամկետի ավարտը։ Բան չհասկացա։ Այսինքն հին սահմանադրությամբ ընդրվածները պաշտոնավարում են մինչեւ որ ասված այն հին մայր օրենքով այդքան։ Այսինքն այն հին նախագահը դեռ նախագահ մի 5 տարի։ Ահա, որովհետեւ եթե այս տրամանությունով շարունակեն այս մյուս առաջարկածով, ապա ի՞նչ։ Թողին քասի, լիսի դի հոբոնսնից գլուխ չեն։ Ես լեզվաբան մարդ։ Բայց գրիգորյանի մեկնաբանությունը, որը մեկը համարել հիմք, ապա դա նշանակում է մեր սահմանադրությունը նախատեսել է երկու սահմանադրական դատարան։
մի սահմանադրական դատարան, որտեղ սահմանադրական դատարանի անդամները շարունակում են պաշտոնավարել, եւ մեկ այլ սահմանադրական դատարան, որտեղ սահմանադրական դատարանի դատավորներն են պաշտոնավարում։ Մեկա չեմ ընկալում, հիմա Գրիգորյանն է ճիշտ, թե Հարությունյանը, մտա Facebook-ում ստուգի էլի։ Facebook-ը կիս վրա երկու մասի։ Մի մասը գոռում է «Վահե, վահե, մնացածը աբիժնիկ են»։ Մյուս մասը ասում է, որ դու օրենքները չգիտես, ոչ մի բան չգիտես, եւ արանքում կա միայն մեկ լույսի ճրակ, եւ դա ես մենք ենք։ Նման իրավիճակներում փրկության է գալիս երկրի թիվ 1 փորձագետ՝ տզրուկաբուժության եւ եվրոինտեգրման դեմիուրգ Դանիել Յոանիսյանը։ Մի հատ մտնում է լայվ ու ամեն ինչ բացատրում է գցում է տեղը։ Նարեկ ջան, իհարկե շատ հարգելով Դանիելին, նա դժվար է ոլորտի մասնագետ լինի։ Այո, նա լայվերով պարզաբանել է հարկային օրսգրքի հարցեր, արդարադատության համակարգի ծանրաբեռնվածությունը, ԱԱՀ-ի ու կոռուպցիայի մասին է խոսել, բայց համանդրական իրավունքը մի հատ մեծ առանձին ոլորտ է, ախր Նարեկ ջան, ես չեմ կարծում ամենայն հարգանքով ուղակի այ դրա համար քեզնից փորձագետ չի ստացվում։ Ես կուզենամ երկու բառով անդրադառնամ այս համանդրական դատարանի հետ կապված պատմությանը եւ համանդրական դատարանի այ դրա համար ինձ փորձագետ չի ստացվում էլի։ Բա, բա, Դանիել ջան, մի հատ որպես ճշմարտության վերջին ինստանցիա, ասա, ով է ճիշտ այս դժվարին երկիշխանության օրերին։ Դանիել, վերացրու ճկնաժամը Գրիգորյան թե Թովմասյան։ Հրաշ Թովմասյանը այդ մարդն է, որն ասիչան փնթի է գրել համանդրությունը ու ընտրական օրենսգիրքը, որ ես շապատներ եմ ծախսել առանց չափազանցության իր գրած փնթիությունները ոչ միայն ես, էլի ընտրական օրենսգրքից հանելու համար։ Այն ընտրական օրենսգրքի մասին խոսքը, որ տենց էլ չբարեփոխեցին, հա։ Այո, գուցե գլուխ չի հանում, որովհետև ընդհանրապես կրթություն չունի համապատասխան, թե դու չհամաչեցի։ Ես դու չհամաչեցի։ Ուղղակի զուտ որպես գուցե դրա պատճառով Դանիելի փորձագիտությունը ծածկում է բոլոր ոլորտները, ասեղնագործությունից մինչև հին Եգիպտոս։ Ընդրվել է այն ժամանակվա իրավակարգավորումներով։ Դանիել ջան, ճանապարհին նայ էլի, դու՞մ ես տրպետք ես։ Համ լայվ ամտել, համ վարում ա, համ սամանդրությունն ա պարզաբանում, համ էլ ձախ ոտի էս չկոտով Մորզայաբուբենով պոեմա գրում։ Այո, Նապոլեոնը ներվայն ծխում է անկյունում։ Բայց ինքը երբ որ ընտրվել ա սահմանադրական դատարանի նախագահ, ինքը ընտրվել ա այն ժամանակվա իրավակարգավորումներով, եւ գործող սահմանադրության անցումային դրույթն էլ ենթադրում ա, ինքը շարունակում ա պաշտոնավարել։ Այսինքն Հրայր Թովմասյանն ա նախագահ։ Տենց ասեց։ Բա Վահե Գրիգորյանը։ Վահե Գրիգորյանը ասում է, որ ինքը։ Իսկ ես կարամ ասել, որ ես եմ ՍԴ նախագահը։ Դե, ստեղծված իրավիճակում, հա, երևի դուխով ասա, հա։ Բայց չեմ ասի, որովհետև ես արդեն արդարադատության ոլորտի համար ծեր մարդ եմ, 35 տարեկան եմ։ 35-ը ծեր է, հա։ Ինչ արդարադատության նոր նախարարը նշանակել, արդեն ծեր է։ Ռուստամ Բադասյանը 28 տարեկան է, ծավալել է փաստաբանական գործունեություն, հեղափոխությունից հետո զբաղեցրել է պետական եկամուտների կոմիտեի փոխնախագահի պաշտոնը։ Բադասյանը 2015 թվականից մինչև 2018-ի մայիսը աշխատել է կոնցերն Դիալոգ փաստաբանական գրասենյակում որպես իրավաբան, ավակ իրավաբան եւ գործընկեր։ Դες վիպուսկնոյից անմիջապես հետո արդեն աշխատել այդ ոլորտում։ Հա ի՞նչ անեն գեյտասարդ, այսինչ էի ջիզմա, այսինչ տարիքային խտրականություն է։ Սկեղտոտ, ճիշտ է։ Ճիշտ է, այդքան էլ քիչ թիվ չի 28-ը։ Արդեն 7 տարի է ԱՄՆ-ում կարա գարեջուր գնի։ Ակնհայտ է մի բան, հիմա որ տատս ասի, Սերգեյ, 36 տարեկան տղա ես, ինչի ես հասել դու, ես պետքա բերանս ջուր առնեմ ու կարմրեմ։ Դու վաբշե 37 ես։ Հա, 36։ Արդեն քո կենսաթոշակայինը բացելու ժամանակն է եկել։ Բայց վերադառնանք մեր հիմնական թեմային։ Ինչ ասում ՍԴ նախագահը։ Որ մեկը։ Սամանդրության եւ Դանիելի Վարկածով նախագահը։ Ինչեր հայտարարություններ, եթե անհրաժեշտություն լինի, կանեմ եւ մամուլի հետ կհանդիպեմ։ Ես բանի ոչինչ չունեմ ասելու։ Այս գործն էլ գործ չի, նախանձելու ոչ մի բան չկա։ Էլ մի ասա, գիտես մենակում կարելի նախանձել։ Ում։ Այն մյուս դատավորին, այն որ արցակուրտում է հիմա։ Արման Դիլանյանը հիմա իր համար խախանդ հորիզոնական դիրքում լրված է ու վայլում է արցակուրտը։ Խախանդ հորիզոնական դիրքում լրված էր մեկ այլ մարդ։ Ես չգիտեմ թե ինչ է լինելու, ինչպես եւ ինչ, ես մեկ քաղաքացի եմ եւ ին վերաբերվում եմ արտահայտում։ Հիմա դա բացասական վերաբերմունք է, հա։ Պարկելը կարա լինի, կարա լինի։ Ես չեմ ասում, ես տխուր նոտայով ավարտենք այս թեման։ Եվ պետք է չի, որովհետեւ ոստիկանությունում այսօր մեխինդ մե ուրախություն էր։
չա կատարվում։ Ոնց ինչ Նարեկ, ոստիկանությունը եւ դե մեքենաները վալս են պարում։ Վալս, հա, մեքենաները վալս։ Հա, չտեսար, ու ջրցանի բլթացող շատրվաններով արկայծում էր արևը։ Իսկի կանեպ կակա չհավարտվել արդեն։ Իվան, ասեմ, նույնիսկ իմ վերջի զանգը ասենց սիրուն չի եղել։ Շնորհավորում ենք մեր սիրելի ոստիկաններին, մնացեք մեզ հետ։ Իսկ արագաչափերը ռումբա չէին պարում այդտեղ։ Մենք մեր սեփական Կարլին գործողել ենք ազգային ժողով պարզելու, թե ովա, ով այդ միշտ որ մի անվավեր քվյարկում է, ով։ Զարմանալիորեն Կարլը վերադարձավ ազգային ժողովի տարածքից եւ տեսնենք ինչ են այնտեղ տեսել։ Վերջին ազգային ժողովի ընտրություններին, փակ ընտրություններին, հա, շատ տարօրինակ արդյունքներ էին լինում, օրինակ մեկ անվավեր, իսկ նախորդին Չակ Նորիս էին ընտրել։ Օրինակ դուք կասկածնում եք ով կարող է լինել։ Ես կարծում եմ, որ սա շատ բռնի դավադրություն է եւ սրա հիմքում կարող են լինել լուրջ երևույթներ, որոնք վտանգում են մեզ։ Իսկ ավելի լուրջ մուլտ կար, չգիտեմ քանի տարեկան եք դուք, երևի չեք հիշի, ասում է, ես չեմ ասի դա ով է, փորձեմ թարգմանել էլի սինխրոն, ես չեմ ասի դա ով է, բայց բոլորս գիտենք, որ դա փիղն է այս տարբերակը։ Ես մի հատ հարցազրույց էի տվել, ասել էի, եթե պատգամավորը Չակ Նորիսին է ընտրում, ու չգիտի, որ ինչ-ինչ մանդատ ունի, կարծում եմ, շատ վատ ինդիկատոր է, դա։ Օրինակ անցած իշխանական խմբակցությունից ինչ որ մեկը ոգևորվել պատասխանում էր, այսինքն ես չէի ասել։ Հա, ես չէի ասել ում։ Ահա։ Ես չէի ասել որ խմբակցությունից, ասում եմ, եթե պատգամավորը ընտրում է Չակ Նորիս, մարդիկ ջղային ասել, այսինքն իրենք իրենց վրա էին վերցրել։ Դե տենդենսների Չակ Նորիսին ընտրում էին որոշակիորեն նախկինում ընդդիմադիր դիրքերից հանդես եկող քաղաքացիները։ Ձեր կարծիքով ընդդիմադիր որտեղից է ստենց ինֆո։ Փակ գաղտնի քվեարկությունը է։ Պարոն Մարուկյանն է այդ մասին ասել։ Ես չգիտեմ պարոն Մարուկյանը որտեղից գիտի։ Ինչ թե մա երբ որ պատասխանները բացել են նայել ժամը։ Բայց դա էլ է գաղտնի, ես հաշվի չանձնա ժողովում եմ, ես չեմ տեսել այնպես բանվում, ցա տեսել պարոն Մարուկյանը։ Միգուցե չի եղել այդպիսի բան, հա։ Միգուցե չի եղել։ Ինձ մոտ կա 3 տարբերակ, ինչպես ճիշտ ընտրել։ Օրինակ դուք որ տարբերակը կընտրեք։ Նայած այդ օրը ինչ տրամադրություն կունենամ։ Եթե որոշել եմ օրիգինալ լինել այդ օրը, բնականաբար կընտրեմ ոչ ստանդարտ տարբերակ։ Մենք այս ձևով ենք ընտրում։ Այո։ Ու հիմնականում դեմ։ Արդյոք երբ որ գնում եմ ընտրության, երբ որ ես համակարծիք եմ այդ ընտրության հետ, բնականաբար առաջին տարբերակ։ Տարբերակ ընտրում։ Երբ որ այնպես ընտրություն ա, որ արդյոք ինձ հետաքրքիչ արդյունքներ, ինձ դեռ շատ քիչ արնում, ես էլ եի մանկությունում Չակ Նորիսի սիրում, մեկ-մեկ ես էլ եմ իրեն ընտրում։ Իսկ այսօր ինչ որ միջադեպեր եղել, ինչ որ բոլոլա եղել այսօր։ Բոլոլա։ Բոլորա չգիտեմ այսօր եղել է։ Դու գտնվում ես ազգային ժողովում, որտեղ նմանատիպ ձևակերպումները իմ կարծիքով պետք է տեղ չգտնեն։ Այդ ձեր բարի բովանդակությունը, բարի ձևակերպումը իմ համար անընդունելի է եւ հաճախ նաեւ անհասկանալի։ Ուրեմն ինձ սպասենք նոր բոլոլաների։ Այո, միշտ մենք կարող ենք սպասել բոլոլաների, որովհետեւ դրանք տարբեր ուղղություններով միշտ այդպես ներմուծվում են քաղաքական դաշտ, եւ եթե ազգային ժողովի դահլիճում էլ բոլոլա չլինի, դրանից դուրս միշտ սպասենք։ Ավականիում, ոնե։ Ավականիում հաստատ կա ու միշտ կա։ Ձեր ոլորտներում ինչ որ բոլոլաներ սպասվում են։ Բոլոլաները արդեն մի 13 ամիս է կա մեր ոլորտներում, բայց հիմա արդեն հանդարտվում է։ Մեր մոտ նոր է սկսվում։ Բոլոլան ձե։ Ճանապարհաշինական ոլորտում ավարտել ենք հիմա։ Հյուսիս հարավ բոլոլա։ Հյուսիս հարավ եւ մնացած բոլոլաները։ Սա մտքերի խառնարան է, որտեղ լինում են եւ առողջ բախումներ, մտքերի եւ անառողջ։ Անառողջ չէ, հա, մոտեցում է դիտակետը, հիմա ամեն մարդ ունի իր տեսակետը, ունի նույն հարցի հետ կապված, դրա համար պետք չէ ամեն ինչ ծայրահեղականացնել։ Ես մեղավոր եմ հիմա զգում, շատ շնորհակալություն, հաջող։ Երևի թե միակ բոլոլա իրադարձությունը այսօր ազգային ժողովի աշխատակիցները չեն կողնորոշում ինչպես ճիշտ կախել նկարները, հա։ Եկեք մոտենանք, բարձենք, ո՞ն նկարներն են։ Ես եմ հեղինակը։ Ձեր անունը ինչպես է։ Նարգիս Փաշայան։ Փաշայան։ Փաշայան, այո։
չէ, մի փոք լսեցի Փաշինյան։ Չէ, Փաշինյան։ Ես ձեզ մի անգամ նմանակել եմ։ Ու ես կոմպլիմենտ եմ գրել ձեզ դրա համար, շատ նման էր։ Ու նոր հարցրեցի, ինչի՞ չեք շարունակում։ Շարունակեմ։ Դուք դեմ չեք։ Իհարկե ոչ։ Ես ունեմ պարոն նախարարի թույլատվությունը։ Վերջ։ Ազգային ժողովում տեղի ունեցավ հարց ու պատասխանը հրաշալի միջոցառում, որտեղ խմբակցությունները հնարավորություն են ստանում ամբողջ ազգի համար, ամբողջ ազգի առաջ գծել միմյանց։ Նախ քննարկվեց կառավարության անցած տարվա աշխատանքը եւ այն որակվեց փայլուն։ Վաո, ով որակեց դենց կառավարությունը։ Կառավարությունը իր աշխատանքը կատարել է փայլուն, որովհետեւ այս ողջ քաղաքական ցնցումների համատեքստում ապահովել է Հայաստանի Հանրապետության բնականոն կյանքը լիարժեքորեն։ Վարչապետը հիշեցրեց, որ մի քանի կառավարություն փոխվեց, հեղափոխություն եղավ, հրագը 3 նոր երկ գրեց ու չնայած դրան տնտեսությունը չոչնչացավ, աճեց։ Իհարկե կարելի էր սպասել, որ ինչ-որ կողքից փորձագետներ փայլուն որակեն կառավարության աշխատանքը, բայց ինչքան կարելի է սպասել։ Կա մեկ այլ պատճառ, ինչու կառավարության աշխատանքը հնարավոր չէր չանվանել փայլուն։ Այլ կերպ կառավարության աշխատանքը, քան փայլուն, ուղղակի հնարավոր չէ գնահատել։ Հնարավոր չէ, շատ ենք ուզում, բայց չստացվեց, որովհետև անհնար էր, ուղղակի տուպը անհնար էր։ Այնուամենայնիվ կային խիզախ ուժեր, որոնք կարողացան անել անհնարինը։ Ինչ, կարողացան չգնահատել փայլուն կառավարության աշխատանքը։ Գիտեմ, ես էլ եմ շոկի մեջ, բայց կային այդպիսիք։ Կարող էր ավելի լավ լինել, ես կարծում եմ միանշանակ այո։ Կարող էին արդյունքները ավելի շատ լավը լինել, միանշանակ կարծում եմ այո կարող էր լինել։ Դե լավ, էլի լավ, էլի։ Այդ էլ հեչ, քիչ հետո բացահայտվեց հաջորդ տարվա բյուջեի եւ ընդհանրապես կյանքի կարգախոսը։ Ես տենց բան չեմ ասում։ Իրականում կյանքի կարգախոս ես ընտրեցի տարիներ առաջ ինքնաբերաբար ու ունեմ դա տատուի տեսքով իմ մարմնի վրա, I can and I will, քարտնաբար դա նշանակում է ես կարող եմ ու կանեմ։ Միրոպես, սա ինչ կապ ունի ազգային ժողովի հետ։ Չեմ ասում շուրտանք, ուղղակի ինչ դատելով ռեյտինգից բոլոր կուսակցություններից շատ լեգիտիմություն ունեն։ Գիտեք, ինչ նկատմի, որ կարող եմ ու կանեմ կոնկրետ ինչ։ Արդեն հետաքրքրեց, հա՞։ Չէ, զուտ մասնագիտական, հետաքրքիր է, այդ ինչն է։ Վերադառնանք այժմ։ Լուսավոր Հայաստանը ներկայացրեց Գյումրու մութ օրերը։ Գյումրիում ջրհեղեղ էր։ Մարդիկ բաները գանդոլաներ էին հանել ու տենց գանդոլաներով փողոցներով բան է վենետիկներ դարձել։ Հոփ, հոփ, չեղավ գանդոլան որնա։ Մակույկներով կամ, չգիտեմ, գանդոլան նման մակույկներով, բայց բուն գանդոլա, ախր սա 18+ չի, ձերցավ դարձ։ Ստա ես։ Հա, հա։ Ինչես վախենում պարտվես։ Ոչ, բայց պարտվելուց էլ հաճույքով եմ միշտ պարտվում։ Հաճույքով շատ թեթև պարտվեցի քեզ ու չեմ վախում քո առաջադրանքից։ Okay. Են ինչ գանդոլաների ալիքեիք վառում վերադառնանք այժմ վերադառնանք Գյումրիում գործը ասավ գանդոլաներին ու դրա մասին ազանգեց Էդմոն Մարուկյանը չնայած նա անձամբ Վանաձորից է այո նույնիսկ դա չխանգարեց ձեր Վանաձորում գանդոլաներ բազմացրեք ով պետք է մտնի չէ՞ 21 թվականը բանը ቱրիզմի կենտրոն դարձնենք գանդոլաներ դնենք ինչքան էր 50 եվրո էր մի ասենք սիրահար զույգեր բաներ կան անձևների ժամանակ պատտվեն Իհարկե զարգացնենք այդ ቱրիզմը, թող գան, թող գան այդ ամերիկաներից մարդը մի հատ գանդոլա վարձի քշեն, գանդոլա մի հատ քյալան ու շանեն բյուջեն ալցվում տենց։ Բայց կառավարությունը չորով կտրեց Գյումրու գանդոլային ቱրիզմի հերանեկարը։ Քոքից։ Քոքից կտրեց Սերգեյ, քոքից։ Այսօր արդեն ասֆալտապատման աշխատանքներ տեղի են ունենում Գյումրիում եւ մոտավորապես 1-ից 2 ամսվա ընթացքում մենք կունենանք այլ Գյումրի այլ ճանապարներով, այլ ենթակառուցվածքներով։ Այս սենց են նորարար էկոտուրիզմը փուրը տալիս։ Իսկ այն ընթացքում հանրապետությունում սրվեց մեկ այլ հարց։ Բամյայի Բերքինո բան չի եղել։ Չէ, չէ, բայց հասունացել է մեկ այլ բոլոլա։ Կաթի, որակյալ կաթի պահանջարկը ունենք։ Կաթնա պակասել։ Այո, որակյալ անարատ կաթի լուրջ պահանջարկ ունի երկիրը։ Ես գիտեմ ուր է գնում որակյալ կաթը։ Չէ, Սերգեյ, չէ։ Էրիկա դոշտ ասես բարոյականության համար, նայենք։ Ես հիմա աղոթում եմ բոլոր հնդկական եւ հոլանդական կովերին։ Քամ
Բայց ոնց որ այդքան պատը չէ։ Վատը չի, որնա երկիրը առանց կաթի է մնացել, իսկ դուք փոխանակ մի բան էլ ձեր կողմից ավելացնեք, կաթի պաշարը մսխում եք այն։ Կարծում եմ պետք է աշխատանքային խումբ ստեղծել, որը կզբաղվի կաթի նպատակային օգտագործման հարցով։ Իսկ կառավարության կատարողականը ընդունվեց, ընդհանուր ունեցել, որ իմ քայլը գոհ էր, իմ քայլից ոնց որ։ Ռիսկի։ Մեր քայլը։ Չէ՞ որ դա բոլորիս քայլն է։ Դա կլինի սուս մնաց, ի՞նչքան կարելի է։ Մի երկու րոպե դիտենք Հայաստանի ամենալեգիտիմ գործիչներին։ Կախտուսը որպես այդպես ինչ եմ կարող ասել, որ ինչ որ ընկեր բնական ուժ կամ չգիտեմ մուսա եւ այլն, բայց կատուն, հա, իմ մեջի կենթանին է, ես եմ դա, իմ հոգեվիճակն է։ Իսկ ուղղի շատ կարիճ ես։ Ոչ կատու, ոչ էլ կարիճ, պարզապես փոր։ Չէ, չէ, չէ։ Պորնո է մոլոկո, ուզում եի ասել ինձ ամենը ես։ Մնացեք մեզ հետ։ Հերականում ինչ էի ուզում ասել։ Պոր։ Դե ինչ բարեկամներ, Արմ Կոմեդին այսօր այսքանն է, բայց չեք փոխում ալիք, որտեվ անմիջապես վիդեո բոցից հետո մեկնարկում է նոր սերիալ Լրակյաց բաստարդները, այսուհետ ամեն երեքշաբթի, իսկ այժմ դիտեք օրվա վիդեո բոցը։ Կասենք թե քանի պատգամավոր նույն կարծիք հասել, ի՞նչ է ազգի բոլուլա սարքե մի կաթիլ մեղերը։ Լսի, բայց շատ լավներ ոստիկանության մեքենաների վալսը, այդ շատ լավներ, բայց դա դեռ կրճատված տարբերակներ, իրականում այնտեղ հա, այնտեղ մի ամբողջ sense կոնցեպցիա կա, կարելի ասել պերֆորմանս, որ այդ մեքենաները այնուհետև sense ջրի մեջ էին կծվում, sense լողում էին դեպի հատակը, մարգարիտ էին հանում, բերում էին տալիս էին ջրցան մեքենային, ջրցան մեքենայի զրահը ընկնում էր ու ինքը պարզվում էր, որ ինքն էլ այն Սիրուն մոտոցիկլներից ա ոստիկանության։ Իս ջրցան մեքենան վերջում պարզում էր, որ արալեզն ա քշում։ Այդ տարբերակներից մեկը։ Արալեզը։ Այո։